Այս շաբաթ աղմուկ բարձրացրեց Նիկոլ Փաշինյանի նոր խորհրդականի նշանակումը։ Բոլորը միանգամից հիշեցին, որ բանակի հետախուզության պետ Արշակ Կարապետյանը ապրիլյան պատերազմից անմիջապես հետո հեռացվեց պաշտոնից։ Հետո տենց եվս մի քանի հոգի ազատեցին ու բոլորը տեղափոխվեցին, հետաքրքիր տեղեկություն կա, որ հետախուզության պարտության պետը Արայք Հարությունյանի ու Տիգրան Ավինյանի զրույցը Խարույկի մոտ միանգամից տարածվեց համացանցում։ Խոսում են այն մասին, որ ապրիլյան գեներալը ձախողվել է։ Խարույկի մոտը եղել նաև Նիկոլ Փաշինյանը։ Խարույկի շուրջ նստած խոսել են։ Այո, ես էլ եմ ընդեղը։ Հիմա էլ եմ ասում, նախկինում հնչած հայտարարությունները, անգամ մեր թիմակիցները, անգամ իմ անձնական հայտարարությունները, որը մեկի հասցեին, Արշակ Կարապետյանի անունը շրջանառվում է նաև մարտի 1-ի գործով։ Մամուլը հիշեցրեց, որ նա ընդգրկված է եղել հայտնի 0038 հրամանով ձևավորվող Երևանի կայազորի պետի վարչակազմում։ Ավելին, եղել է այդ կայազորի պետի Յուրի Խաչատուրովի տեղակալ հատուկ հանձնարարությունների գծով։ 0038 հրամանի կոնտեքստում Հայաստանի զինված ուժերի մի շատ մեծ կտոր, շատ մեծ հատված ներգրաված է եղել պրոցեսներին։ Հիմա ինչ ենք առաջարկում, առաջարկում ենք ինձ զինված ուժերի այդ հատվածը կտրել, անջատել։ Այդ նշանակման ֆոնին ակտիվ քննարկվեց պաշտպանության բանակի հրամանատար Լևոն Մնացականյանի պաշտոնակությունը։ Նիկոլ Փաշինյանը վստահեցրեց, որ դրանից պաշտպանության բանակի մարտունակությունը չի տուժի։ Նոր հրամանատարն ու գլխավոր շտաբի պետը հայկական զինուժի հնաբնակներ են։ Իրենց ամբողջ կյանքում աշխատել են, ծառայել են զինված ուժերում և Արցախյան ազատամարտի ակունքներում են գտնվում։ Արարատում ողոքի ակցիաներ են քաղաքապետի դեմ։ Արարացիները պնդում են, որ 5 տարվա քաղաքապետ Հայկ Հայկյանը իր խոստումները չի կատարել։ Քաղաքապետն էլ հակադարձում է, իսկ ասֆալտն ու լուսավոր փողոցները։ 5 տարվա ընթացքում ես իրականացրել եմ 433 միլիոնի աշխատանքներ Արարատ քաղաքում։ Քաղաքի 95% ասֆալտապատ է, ամբողջ քաղաքը լուսավորվել է։ Ինքը ընդունել է քաղաքը բավականին բարվոք վիճակում ու այսօր մեր քաղաքը հասել է ծայրահեղության մի հատ վատ վիճակի։ Արարացիները պաշտոնակությունը պահանջող 3000 ստորագրություն են հավաքել ուղարկել կառավարություն։ Քաղաքապետն էլ պնդում է, որ իր ընտրողները 4000-ն են։ Աշխատասենյակը կազատի, եթե այդքանը պահանջեն իր հրաժարականը։ Կես տարի կալանքի տակ մնալուց հետո ազատության մեջ է Մանվել Գրիգորյանը։ Նա կալանավորվել էր հունիսին, կալանքի ժամկետը երկարացվել էր 3 անգամ, վերջինը մի քանի օր առաջ։ Ուրբաթ երեկոյան ազատ արձակվեց 25 միլիոն դրամ գրավով։ Դրանից ժամեր անց բողոքի ակցիա սկսվեց Էջմիածնում։ Բնակիչները փակել էին կենտրոնական փողոցն ու հրապարակը։ Ես հասկանում եմ այդ մարդկանց դժգոհությունը և անկեղծ ասած չգիտեմ դա տան ինչ հիմնավորումներով է այդ որոշումը կայացրել, երբ որ հասանելի կլինի այդ որոշումը կծանոթանամ, բայց կարծիք միևնույն է էլի չեմ ասի։ Բժշկական փորձաքննությամբ Մամվել Գրիգորյանի մոտ հայտնաբերվել էր 16 հիվանդություն, այդ թվում քաղցկեղ։ Շաքե Ղազարյան, ժամդրատական։